Շնորհակալություն Տիկին Վարդապետյան այսպես մանրամաս ներկայացնելու համար։ Իմ գործընկերը ձեզ հաց տվեց զորամասի օտարման հետ կապված, դուք ասացիք, որ հիմնավորել են, որ պիտանի չէ զորամասը և պիտի վաճառեն։ Ուզում եմ հաց տալ ձեզ, ինչով են հիմնավորել զորամասի ոչ պիտանի լինելը, որովհետև ինչպես հասկացանք վաճառքից հետո նաև ապամոնտաժվել և վաճառվել էր ինչ-որ գույք, որը օգուտ է բերել այդ գույքը ձեռք բերած մարդկանց, արդյոք ոչ պիտանի լինելու հիմքերում իրենք արհեստական ինչ-որ հիմքեր չեն ստեղծել զորամասի օտարման համար, որովհետև ես մեկ ցանկ ունեմ ինձ մոտ, որը կընթերցեմ իհարկե, որտեղ Հայաստանի Հանրապետությունում այդ որոշակի ժամանակ ընթացքում օտարված զորամասերի մի այսպիսի ցանկ է, ես կընթերցեմ անպայման, և ես կարծում եմ, որ այդ բոլոր զորամասերի օտարման հիմքում նմանատիպ հիմքեր պիտի դրված լինեն, կարծում եմ, որ ինչ-որ գործընթաց է տեղի ունեցել, դա զուտ իմ կարծիքն է, խնդրում եմ ասեք, ինչ հիմքերով են պայմանավորել ոչ պիտանի լինելը, եթե դուք ունեք այդ նմանատիպ հիմքեր։ Ցավոք սրտի, չլինելով դրա մասնագետը, ես չեմ կարող գնահատել ողջամտությունը պիտանի է, թե պիտանի չէ։ Քնության տեսանկյունից կարևոր մի փաստարկ կա, որ այդքան զորամիավոր չունենք, մեզ անհրաժեշտ չէր, այսինքն ավելի շատ են զորամասերը, քան մենք ունենք զինվորական ծառայություն կրող անձ, այսինքն այս տրամաբանությունը արդեն քնությանը բավարար է նախ, ի սկզբանե նշեցի, որ 60 հոդվածի սահմանափակման տակ է, աշխարհի ամենափայլուն հիմնավորումներն էլ եթե գրեին, այստեղ 60 հոդվածը հաղթահարելու խնդիր կար, բացի դրանից քննության տեսանկյունից դա արդեն հետաքրքրություն չներկայացնող մանրամասներ են, այն իմաստով, որ նախ հիմնավորել պիտանելիությունը, պիտանիությունը զորամիավորի քանակից դա ռազմագետների գործն է, ոչ իրավաբանների, ես առումով մենք գնահատական տվող չենք, երկրորդը մեզ համար բավարար է հենց այն հանգամանքը, որ սա ի սկզբանե օտարելի չէր, այսինքն որևէ այլ բացատրություն դա արդեն դառնում է զուտ շահարկում, այսինքն կարողացա չեմ միտքս բացատրեմ, ի սկզբանե անօտարելի է։ Ես նաև կխնդրեմ, որ մեզ այդ ցանկն ուղարկեք, ես մենք մի քանի զորամասերի մասով ունենք տվյալներ, ուսումնասիրություն իրականացնում ենք, բայց մեզ շատ օգնած կլինեք, եթե պաշտոնապես ձեր ձեռքի տակ եղած ցանկն ուղարկեք դատախազություն։ Շնորհակալություն։ Արձագանք ունեք Տիկին Դավան։ Ներողություն, ապամոնտաժված գույքի մասով էլ նշել էի մոտ, որ արձագանք էի, մենք ցավոք սրտի տվյալ չունենք դա օտարվել է թե չէ, մենք ուղղակի ունենք փաստն արդեն, որ ապամոնտաժված է։ Կարճացականք։ Համեցեք, խնդրեմ։ Տիկին Վարդապետյան, շնորհակալ կլինեմ, եթե դուք ձեր եզրափակիչ ելույթում անդրադառնաք նաև այն զորամասին, որի վերաբերյալ քրեական գործարուցվեց, որը վերաբերում է Ստեփանավանին, ես գիտեմ, որ դուք տեղյակ եք, եթե ունեք ինչ-որ բան հրապարակելու կամ բարձրաձայնելու, եթե ոչ, խնդիր չկա, ուղղակի նա նույնպես 60 հոդված և քաղաքում գտնվող զորամասի հողատարածքեր, որը օտարևել էր, և իդեպ ինչպես մենք տենց տեղեկացանք, օտար երկրացու, եթե հնարավորություն կա և եթե նախաքննական գաղտնիք չէ, կխնդրեի մի փոքր լուսաբանել, որովհետև հանրությանը հետաքրքիր է, շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ, ես հասկանում եմ, որ շատ հետաքրքիր է, բայց չէ, այլ գործերով ես այստեղ հանրային հրապարակային հայտարություններ չեմ անելու, երկու պատճառով։ Առաջինը անմեղության կանխավարկածի սկզբունքի խախտումը, որը ուղղակի անթույլատրելի է, ես եկել եմ այլ միջնորդություն ներկայացնելու, բայց դուք ձեր խոսքում նշեցիք, որ նման տեղեկատվության հետքերով դատախազությունը գնացել է, և այո, մենք ունենք վարույթ, և այո, մենք ունենք ակտիվ քննություն, հիմա ես այդ քննությանը սարսափելի կխանգարեմ, եթե սկսեմ պատմել, թե ումով ենք մենք հետաքրքրվում, ինչ ծավալով ենք հետաքրքրվում, այդ գույքերը ուղղակի սկսեն երրորդ բարեխիղճ անձանց օտարվել, ու դատախազությունը իր 432 հոգանոց անձնակազմով ուղղակի չի հասցնի այդ գույքերի հետևից։ Երբեմն ես հասկանում եմ, հետաքրքրությունը մեծ է մեր աշխատանքի նկատմամբ, մենք փորձում ենք մաքսիմալ բաց հրապարակային աշխատել, և Telegram-ում, և Facebook-ում, և մեր պաշտոնական կայքում, բայց այն տրամաբանությամբ, որ չվնասենք քննությունը, որտեղ սկսում են մաքրել այդ գույքերը, և դրանից հետո արդեն երբեմն անհնար է դառնում երրորդ բարեխիղճ ձեռք բերողներից այդ գույքերն ուղղակի հետ բերել պետության բալանս, դրա համար ներողություն եմ խնդրում, բայց չեմ հրապարակելու։